Այժմ վերջին 5-րդ հատուկ նշանակության ջոկատի 13-րդ բաժնի հրամանատար Մայոր Վասպուր Օհանյանի գլխավորությամբ հատուկ նշանակության հետապնդական հակառակորդի սիկունքում, հակառակորդի և հանկարծահանդիպման ժամանակ։ Դուք տեսնում եք մեքենայի արագ դեսանտավորման և շրջանաձև պաշտպանության անցման գործունեությունը, համագործակցելու ճանաչումը, ինչպես նաև տրակատած ճիշտ մտնելու և դուրս գալու ձևերը, ինչպես մենակ, այնպես էլ խմբակազմով։ Մեծ ուշադրություն դարձվում հետաքույզի ոգերի ճիշտ դրման վրա հետագա ուղղությունները կոորդինացնելու համար։ Զիրծառայողները ցուցադրում են միմյանց պահելով առաջ խաղացում։ Հակառակորդի հետ հանկարծակի հանդիպման դեպքում առավելություն ուղեցվում է այն կողմին, որն առաջինն է կրակ բացում։ Եթե հետաքուզական խումբը հայտնաբերված է հակառակորդի կողմից, անհրաժեշտ է անմիջապես կրակ բացել նրա վրա, ինչպիսի ուժերի էլ որ նրան դիապետեն։ Հետախուզական խումբը պետք է թույլ չտա ձգտող մարդ, կամ որ հակառակորդը կաշկանդի իր հակառակորդին ճնշել տրակով, ստիպելով թաքնվել ինտենսիվ տրակից և դրանով թուլացնել նշանոցային տրակ։